2015 թվականի հոկտեմբեր ամսվայի երկրորդ օրն է բարի առավոտ ու բարձր տրամադրություն ոլորնանց, ովքեր գտնվում են Ֆորտունա մարզային ուղեկցությամբ։ Եվ բոլորին մաղթում ենք հաճելի անակնկալներով լեցուն օրթողային շաբաթվա վերջին օրով ամփոփվեն ձեր իհարկե բոլոր այն հոգսերը, գործերը, որոնք անավարտ են մնացել կամ որոնք եւ ավարտվեցին։ Հիշեք, որ ամեն ինչ ավելի լավ է լինում, եթե ամեն մի քայլի մոռացել եք, որ ես այստեղ մենակ չեմ։ Մի խոսքով, նայում եք ժպիտով եւ լավատեսորեն բարի առավոտ, ողջույն Էդգար ջան։ Ընդհանրապես Անայ ջան, լավ կլինի կյանքում նկատես, որ դու մենակ չես։ Կարող կյանքում մենակ չես գազ դու քեզ։ Մենակ ամեն բանի հետ։ Ես երբեք այդպես չեմ մտածում Էդգար։ Ես օրինակ նկատել եմ, որ դու ընդհանրապես ինչ-որ մեկի հետ քայլում ես փողոցով եւ ինքդ քեզ զրուցում ես եւ ասում ես՝ «Վայ, կներես, ես մոռացել եմ, որ քո հետ եմ զրուցում»։ Դրա համար ընդհանրապես կյանքում քեզ մաղթում եմ, որ դու զգաս, որ դու միայնակ չես, դու քո կողքերի մարդիկ կան ընդհանրապես։ Փաստորեն դու տեսել ես։ Դե գիտես ինչից է, եւ որ ես շփվում եմ այնպիսի մարդկանց հետ, ովքեր խոսում են 15-30 րոպե։ Հիմա թող Անայիտը խոսա, իսկ դու Արտակ ջան, սելի ռեժիսոր, կարող եք տրամադրել ինձ, եւ այո, ես հիմա խոսեմ, թող Անայիտը խոսի, ես զուգահեռ ձեզ հետ կխոսեմ եւ կողջունեմ ձեզ, կասեմ, բայելույս շատ ուրախ ենք, որ օրը սկսում ենք հենց ձեզ հետ, մաղթում ենք ձեզ համար ամենահրաշալի պոզիտիվ օրերից եւ մաղթում ենք նախատոնական տրամադրություն, քանի որ հենց վաղը Վանաձորի օրն է, շնորհավոր բոլոր վանաձորցիներին նախապես։ Կարող եմ խոսել, հարգելի։ Այո, իհարկե։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, իհարկե Վանաձորի օրը եւ Վանաձորի օրվան ընթարաճ իմ եկտերում այն բոլոր զգացողությունները, որոնք հուզվում եմ, որովհետեւ ես շատ սիրում եմ իմ քաղաքը, իսկ դու չես սիրում քո քաղաքը։ Ես սիրում եմ քաղաքը շատ։ Որտեղ ես ամենից շատ սիրում քաղաքում կամ լավ կարող ես ասել նաեւ մարզում։ Գիտես Անայի ջան, կոնկրետ տեղ չկա, որ ասեմ հենց այստեղը։ Սովորաբար ես բարդ ապրումների ժամանակ ինչ որ տեղ ուղակի սիրում քայլել եւ հետագայում զգում եմ, որ այդ փողոցով անցնելուց, երբ որ մտքերով ուղակի ծրվելու համար քայլել եմ այդ տեղով, այդտեղ ինձ համար դարձել է հարազատ կարծես, այն մթնոլորտը պահպանում է հիշողությունը։ Դա կարող է լինել մի փողոց կամ մի ուրիշ թաղամաս, եական չի այս պահին։ Բայց այդ արխիվն այն է, որ ես իսկապես շատ-շատ սիրում եմ եւ պայքար եմ ուղում 95 թվականի եւ գնացել եմ Ծաղկաձոր մանկապատանեկան ճամբարեր եւ այն ժամանակ, երբ որ ասում են Վանաձոր դեռ ռայոն, այսպեսի բաներին ասում են, ասում են՝ գիտեք ինչ քաղաք է Վանաձորը, եւ ես հատուկ ծնողներից խնդրել եմ, որպես իրենց հետ բերեն եւ որ գան ստանելու Վանագիրողականի գիրքը եւ շատ-շատ էի սիրում այդ գիրքը։ Կանաչ կազմով գիրքը։ Կապույտ, կանաչ թե կապույտ չէ։ Ես կանաչ կազմով գուցե եւ այդտեղ շատ գեղեցիկ է ներկայացած Վանաձորը եւ կարելի ասել իր парքով այնտեղ արդյունաբերությունները ներկայացած գեղեցիկ հուշարձանները, ցավոք սրտի այսօր այդ Վանաձորը չունենք, բայց լցենք հույսով, որ կունենանք այդ Վանաձորը։ Ուզում ասեմ անգամ այն ժամանակ ցույց էի տալիս, ասում եմ, տեսեք ինչ գեղեցիկ քաղաք ունենք։ Իհարկե շատ հրաշալի է եւ կարող է սպարտանալ քո ծննդավայրում, որովհետեւ իսկապես աշխարհում առավել տաք անկյուն, քան քո ծննդավայրն է, հաստատ, հաստատ չես գտնի։ Պետք է գնահատենք, պահպանենք, որովհետեւ յուրաքանչյուր Վանաձորցին է նաեւ լրացնում Վանաձորը, հա, այսպես կարող ենք ասել եւս մեկ անգամ շնորհավորելով։ Իսկ ես երբ հարցրեցի այդ գային, թե որ անկյուն եմ ամենից շատ սիրում Վանաձորում, հասկացա, որ ամեն անկյունում ինչ-որ մի անկյուն եմ նախընտրում։ Հիմնականում այգիները կասեն, այգիները շատ եմ սիրում։ Այո, այգիները ու նաև լճերը։ Իսկ եթե մարզի կտրվածքով վերցնենք, երևի թե Դենտրոպարկը։ Գուցե։ Գուցե։ Մի խոսքով եկեք սիրենք մեր քաղաքը, որտեղ այն թիվ մեկ քաղաքն է աշխարհում, եւ շնորհավորենք եւս մեկ անգամ Վանաձորին, Վանաձորցուն եւ նախատոնական դրամատությամբ, քանի որ վաղը շաբաթ է եւ բացենյակը եթերում չի լինելու, ուրեմն այսօր մենք ամբողջ հաղորդումը նվիրում ենք հենց մեր սիրելի քաղաքին ու նրա տոնին։ Շնորհավոր տոնը Վանաձոր ջան։ Անայ ջան, ես նաեւ շատ սիրում եմ, երբ որ սեր բարի հետ ուղեկցեն գործերը, ոչ մեկ չի սիրում, չէ՞, այնպեսի մարդու տեսնելով, ասում եմ, սիրում քեզ եւ դրա չկա գործերը։ Եվ կարծում եմ, մեր քաղաք կարող ենք սիրել այն մաքուր պահելով, ես երբեմն հաճախ եմ գնում դիմացի, հիմա Կոշկարովեն Սևակի համիտասատական, այո, այդ այգին շատ եմ հաճախ, շատ հաճախ եմ գնում եւ ամեն անգամ սիրտս նեղվում է, երբ որ տեսնում մաղթոտված եւ անգամ մի օր Facebook-ում ստատուս էի այդ մասին գրել եւ շնորհակալություն արել մարդկանց, ովքեր նկատեցին դա եւ ընդհանրապես 2-3 օր հետո կարելի ասել գեղեցիկ այգի վերածվեց։ Պետք է մենք ուղղակի ուշադրություն դարձնենք։ Հենց մենք կարող ենք մեր քաղաքը սիրտ ուշադրություն դարձնելով այն թղթի կտորները, որ նետում ենք, դա արդեն քաղաքը դեղացնում է։ Ամեն մի բան ջարդելով, ամեն բան վնասելով մենք այս քաղաքը չենք կարող վնասել եւ ասել սիրում ենք, աղտոտել եւ ասել սիրում ենք։ Պետք է սիրենք իսկապես գործերով եւ այն մի փոքր մեր լուման դնենք մեր տրամադրության, մեր մակրոսիրության քաղաքի նկատմամբ եւ այն իսկապես կդառնա շատ ավելի գեղեցիկ եւ հրաշալի քաղաք։ Սիրենք մեր քաղաքը եւ պահպանենք այն, ինչ որ ունենք, երբեք չպակասեցնելով եւ փորձելով իհարկե ավելացնել միայն։
Եվ լսենք երաժշտություն, որից հետո կշարունակենք խոսելու Վանաձորի, Վանաձորցու, Վանաձորի հին ու նոր անկյունների մասին։ Մնացեք մեզ հետ։ Բարի առավոտ։ Շարունակում ենք խոսել ու ներկայացնել հին ու նոր Վանաձորցուն, հին ու նոր Կիրովականը, Ղարաքիլիսան ու Վանաձորը։ Եվ քաղաքային բնակավայր Վանաձորը այն ժամանակ Ղարաքիլիսան 1924 թվականից ստացավ իր անվանումը, 1929-ից 30-ականներին արդեն կազմվել էր Ղարաքիլիսայի հետագայում Գիովականի ու այսօր նաև Վանաձորի հատակագիծը։ Ճարտարապետներն էին Կարո Հալաբյանը, Միքայել Մազմանյանը և Գևորգ Քոչարը, որով նախատեսում էր քաղաքի տարածքն ընդլայնել արևմտյան և արևելյան ուղղություններով, այսինքն դիմաց թաղամասով հարգելի հեռուստադիտողներ, իսկ մինչև 1935 թվականը քաղաքը կոչվել է Ղարաքիլիսա։ Իսկ արդեն 1935 թվականին հայկական ԽՍՀ Կենտգործկոմը որոշում է Ղարաքիլիսան անվանել մեծ հեղափոխական Կիրովի անունով և արդեն ցանկանում են ավելի քաղաքը լայն հնարավորություններով քաղաք դարձնել, այն դարձնել արդյունաբերական և հանգստի կենտրոն, և դրա համար աշխատում են ճարտարագետներ Զարգարյանը և Մինասյանը, որոշակի է դարձել քաղաքի կերպարը զարգացման նշանակության հեռանկարներով, և 1949 թվականին կազմել են նոր գլխավոր հատակագիծ ճարտարապետներ Դավթյանի և Գրիգորյանի գլխավորությամբ։ Իդեպ հենց այս տարի արդեն մեր գլխավոր հատակագիծը նորովի ներկայացվեց և նորովի տեսքով և արդեն կանոնավորված կարգ ու կանոնով մենք ունենք մեր քաղաքի բուն ու հիմնական հատակագիծը։ 1950-ական թվականներին էր, որ այն ժամանակ կառուցապատվեց Կիրովի անվան, այսինքն այժմ Հայկի հրապարակի վարչակառավարչական կենտրոնը, և հենց այստեղ մեծ անվանում ու ճանաչում էին գտել նաև մի քանի պողոտաներ՝ Թումանյան փողոցը, Շահումյանի հրապարակը և արհեստական լճերով ու քաղաքային կենտրոնական այգին, իդեպ սիրումս կենտրոնական այգին։ Շատ 19-րդ դարում քաղաքում եղել է երկու եկեղեցի, հարգելի հեռուստադիտողներ, կառուցվել է 1831 թվականին և 1828 թվականի երկրաշարժին քանդված հին եկեղեցու տեղում, և 1895 թվականին արդեն ռուսական եկեղեցին, իսկ իդեպ հենց առաջին եկեղեցին, Մայր Աստվածածին եկեղեցին է, այսօր մենք խոսենք այս եկեղեցու մասին առավել մանրամասն և Լիանայի հետ և ընդհանրապես։ Մի խոսքով ամենահին անկյունը հենց հոգևոր արժեք մեր Վանաձորցու, Կիրովականցու ու Ղարաքիլիսեցու համար ներկայացնում է Մայր Աստվածածին եկեղեցին, Սև Քար եկեղեցին։ Իդեպ շատ թաղամասեր և սիրելի անկյուններ կան հենց մանկության հետ կապված, և խոսեցինք լճերի մասին, հենց լճերը, և չգիտեմ ինչու իմ մոտ անդադար տպավորված է կինո Երևանի այգի, և շատ վառ զգացողություններ արտասնում հենց այդ վայրերը, լճերը և կինո Երևանի այգի, որովհետև այս ժամանակ ես դեռ հասցրել եմ, քանի դեռ այն չէր վերածվել ուրիշ բանի, հասցրել եմ գնացել։ Ուզում եմ ես ասել, քանի որ ես պատիվ չեմ ունեցել, հա զգամ, թե եթե դու ինչ ես տեսել, կապած ինձ։ Այո, մենք հին ենք, մենք շատ։ Այո, դու մի քիչ ավելի հին ես, քան ես, բայց հասցրել եմ իհարկե, ուշանակում եմ հասցնել վայելել լճերը, որովհետև իհարկե ամառը իր հետ ասացում է։ Գիտես ինչ է, արմ ես հիշում եմ, որ երևի 4-5 տարեկան կլինեի, երբ հայրիկս իրմ էր մեզ շաբաթ և կիրակի օրերին, մենք գնում էինք անպայման լճեր, ավելի երկար ժամանակով, քան սովորաբար։ Գնես հիշում ես 3 լիճի լցված վիճակով։ Այո, դա հիշում եմ, բայց այդ կինո Երևանը չեմ հիշում, որովհետև այդքան ինչ է։ Եվ ինչ է արել, ես սուղակի նավակից թրել էի բոլոր փորձում էին։ Եվ բոլոր ձկները հուսապեցին և խուճապահար փախան։ Այո, շատ սուր ձկանաչ կնես այդ գարասեմ իմանաս։ Եվ ամենակարևոր ինձ գտան ու ես այսօր եթերում եմ ենք կարշան։ Եվ յուրաքանչյուր անգամ լճեր այցելելով անպայման այս հիշողության հետ բախվում եմ եւս մեկ անգամ, եւ իհարկե լավ թե վատ, բայց ըստ դեպքում երևի թե լավ, քան որ մանկությունից խոսք գնաց, որ մանկությունից է հենց սկսում էր ծննդավայրը, եւ պետք է սկապես ենք ամեն մի արժեք, ամեն մի անկյունը։ Առաջարկենք, թե ինչ գեղեցիկ վարսահարդարում են առաջարկում մասնագետները, որից հետո կշարունակենք խոսել Վանաձորի, Վանաձորցու տոնական, նախատոնական տրամադրության մասին։ Մենք մեզ հետ, ալիքը փոխել չի կարելի, փոխարանը բաց տրամադրություն կունենաք, բաց ես պետք է։ Ես ուզում եմ այս պահին ողջունենք բոլոր նրանց, ովքեր հաճախ լինում են Վանաձորում ու կապ չունի, որ այստեղ չեն ապրում, բայց սիրում են ամեն անգամ, հատկապես Վանաձոր ավելի հյուրընկալ է դառնում ամառային եղանակին, որովհետև այստեղ զով է և կլիման տրամադրում է, որ հյուրերը շատ լինեն ու զբոսաշրջիկներն էլ հիանան իհարկե մեր քաղաքի մեջ։ Նայես դուք չէ, որ հենց այդ նպատակով ամառանցային որպես բնակավայր, որպես զարգանում։ Եվ հարգելի հեռուստադիտողներ,
Վանաձորը Հայաստանի Հանրապետության 3-րդ քաղաքն է իր մեծությամբ եւ 86199 բնակչություն ուներ 1988 թվականին 178000 բնակչություն ունեցել։ Իհարկե ավարիջ երկրաշարժը, ինչպես գիտենք, իր ցավալի հետքերն է թողել նաեւ մեր քաղաքում։ Լոռու մարզի վարչական ու տնտեսական մշակութային կենտրոնը համարվում է հենց մարզ կենտրոն Վանաձորը։ Միկրոաշխարհագրական դիրքին բնորոշ այն է, որ գտնվում է Բազումի եւ Փամբակի լեռնաշղթաների միջև եւ այստեղ կլիման մեղմ է ու զով։ Քաղաքով են անցնում Թբիլիսի, Գյումրի, Երկաթուղին եւ այս սրանով եւս բավական մեծ նշանակալի կարևորություն ունեցող քաղաք է նաեւ մեր քաղաքը։ Ծովի մակերևույթից բարձր 1350 մետրով հարգելնես քաղաքի միջով հոսում է նաեւ Փամբակ, Տանձուդ եւ Վանաձոր գետերը։ Վանաձոր նրա շրջակայքը հարուստ են հնագիտական բազմաթիվ հուշարձաններով, որոնք պատմության մեջ իրենց ուրույն տեղ ունեն։ Օրինակ դրանից են քաղաքի արևելյան մասում գտնվող դիմաց, ներկայիս դիմաց թաղամասում գտնվող որոշ դամբարանաշտեր, որոշ նագիտական հուշարձաններ, այո, հարուստ է մեր քաղաքը այդպիսի հուշարձաններով, հատկապես շատ հետաքրքիր հուշարձաններից ներկայացնում Թագավորանիստը եւ Մաշտոցի բլուրը, պատկերացնում ես անայ դեռ բրոնզի դարից, Քրիստոս առաջ 4 դարից արդեն մենք ունենք այստեղ հնագիտական հուշարձաններ, նաեւ իհարկե ասում են, որ 6-ից 5-րդ դարից, մեր ցարգությունից առաջ, Քրիստոս առաջ 6-ից 5-րդ դարից ունենք հուշարձաններ։ Եվ սա քաղաք կարծում ավելի ուշագրավ է դարձնում, նաեւ տուրիստական վայր կարող է ծառայել։ Այո, եւ քաղաքը հենց նաեւ զբոսաշրջային զգալի կենտրոն լինելով, իհարկե մինչ երկրաշարժը, որովհետեւ ավելի շատ կոթողներ, ավելի շատ անկյուններ ունեինք, որոնք նաեւ ներկանալի են, իհարկե երկրաշարժից հետո դրանց մի մասը ավերվեց, եւ այսօր փորձում ենք քայլեր ձեռնարկել, որպեսզի աշխարհին ապացուցենք, որ մենք իսկապես զբոսաշրջային զգալի կենտրոն ենք ու կարևոր նշանակության դա խոսում է նաև քույր քաղաքների մասին, եղբայր քաղաքների մասին, այսինքն համագործակցության, չէ, այդպիսի քաղաքներ ներկայություն չունեն։ Մի խոսքով արվում է ամեն ինչ, որպեսզի իսկապես 5 իրովականի ու նոր Վանաձոր նորովի ներկայանահարության են, բոլոր նրանց, ովքեր արմատներով Վանաձորցի են, ու նրանք ուզում են, որ իսկապես տեսնեն Վանաձորն այնպես, ինչպեսին որ առաջ էր, բայց նաև նորովի շքեղությամբ եւ նորովի ձևավորմամբ։ Ողջունենք բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են նաև Երևանի Վանաձորցիներին, գյումրեցիներին, գավառցիներին, բոլորին ողջունում ենք եւ նաեւ ձեզ կոչ ենք անում, եթե ունեք Վանաձորցի բարեկամ, ընկեր, ծանոթ, հենց հիմա զանգարեք Վանաձորցիներին եւ ասեք շնորհավոր տոնը սիրելի Վանաձորցի։ Եվ ուզում եք անգամ շնորհավոր տոնը Վանաձոր։ Ողջույն։ Համաձայնեք, որ ցանկացած ֆրանսիացի կին անկախ իր տարիքից կարող է հպարտանալ իր գեղեցկությամբ։ Իհարկե չեմ ուզում ասել, որ մյուս կանայք, ասենք ամերիկուհիներ, ասիացիներ, աֆրիկացի կանեք ավելի պակաս գեղեցիկ տեսք ունեն։ Ուղղակի վերջիններից ավելի շատ ժամանակ ու միջոցներ են պահանջում, որպեսզի պահպանեն իրենց գեղեցկությունը։ Անվիճելի է, որ ցանկացած կին ու ցանկանում է լինել անկրկնելի գեղեցիկ։ Դրա համար մենք նույնիսկ պատրաստ ենք ժամերով կանգնել հայելու առջև եւ կատարելագործել մեր արտաքին տեսքը։ Եվ որպեսզի մեր ջանքերն ավելի թեթևանան, եկեք այսօր ծանոթանանք գեղեցկության 7 ֆրանսիական գաղտնիքների հետ։ Ամեն շաբաթ օգտագործեք դեմքի համար նախատեսված դիմակներ։ Ի տարբերություն մեր կանանց, ովքեր չափազանց զբաղված են իրենց առօրյա հոգսերով, ֆրանսուհիները սիրում են զբաղվել իրենցով։ Այդ իսկ պատճառով նրանք միշտ էլ ժամանակ են գտնում օգտագործելու դեմքին բնական դիմակներ, որն էլ օգնում է, որ մաշկը դառնա ավելի երիտասարդ, փայլող եւ ընձիկ։ Գերեք միայն առողջ սնունդ։ Յուրաքանչյուր կին էլ գիտի ճիշտ ծնվելու սննդակարգի օգտակարության մասին, բայց քչերն են հետևում այդ առողջ եւ ճիշտ սննդակարգին։ Ուստի հետագայում, որպեսզի մեր մաշկն ավելի լավ տեսք ունենա, ստիպված են լինում դիմել ամենատարբեր, նույնիսկ ամենադաժան դիետաների օգնությանը։ Իսկ ֆրանսիացիների նահան մանկուց գիտեն, ինչպես ճիշտ ծնվել, չչարաշահել եւ ընդունել միայն առողջ եւ բնական սնունդ։ Պատահական չէ, որ նրանց մեծ մասն ունի ձիգ եւ բարետես կազմվածք։ Ուզում եք լինել այնպիսին, ինչպիսին ֆրանսուհիները, ուրեմն ընդունեք միայն առողջ սնունդ։ Գլուխն ամեն օր մի լվացեք։ Ֆրանսուհիներն առանձնապես ջանքեր չեն թափում իրենց մազերի խնամքի համար։ Նրանք ամեն օր չէ, որ լվանում են իրենց մազերը, ինչպես նաև աշխատում են հազվադեպ օգտագործել կոսմետիկ միջոցներ, ինչպես նաև մազերի արթուկներ եւ այլ սարքավորումներ։ Հավատացեք, որքան քիչ տանջեք դուք ձեր մազերն, այնքան առողջ եւ գեղեցիկ կլինեն դրանք։
Մոռացեք ծանր դիմահարդարման մասին։ Ծանր դիմահարդարումը միշտ է լավ չէ։ Այն առաջին հերթին փակում է մաշկի ծակոտիները, ինչն էլ հանգեցնում է բզուկների առաջացմանը։ Ֆրանսուհիների մեծ մասը հիմք չի օգտագործում, այլ նախընտրում է մաքուր մաշկը՝ տուշի, շրթներկի կամ թեթև դիմափոշու երանգով։ Գեղեցիկ տեսք ունենալու համար շատ կոսմետիկ միջոցներ հարկավոր չեն։ Հավատացեք, դուք էլ կարող եք գեղեցիկ տեսք ունենալ առանց ծանր դիմահարդարման։ Օծանելիք և դեզոդորանտ օգտագործեք ամեն օր։ Այս խորհուրդը կարող է ծիծաղելի թվալ, բայց այնուամենայնիվ կան կանայք, ովքեր երբեմն մոռանում են օծանելիքի մասին, ինչը կոպիտ սխալ է։ Կան բազմաթիվ հրաշալի բույրեր, որոնք կարող են հիանալի կերպով համապատասխանել ձեր բնական գեղեցկությանը։ Ֆրանսուհիները գտնում են, որ յուրաքանչյուր կին պետք է գտնի և ունենա իրեն համապատասխան բույրը։ Ցույց մի տվեք ավելին, քան պետք է։ Ֆրանսուհիները սիրում են գեղեցիկ հագուստներ և գեղեցիկ հագնվել, բայց միաժամանակ չեն սիրում չափից դուրս ցուցադրել իրենց մարմնի մերկ հատվածները, համենայն դեպս աշխատավայրում։ Ինչը իհարկե չի նշանակում, որ պետք է միշտ կրել ջինսետ աբատներ, երկաթև շվերնաշապիկներ և երկար կիսաշրջազգեստներ։ Ասենք, եթե դուք որոշել եք հագնել կարճ կիսաշրջազգեստ, ապա ուշադիր եղեք, որպեսզի ձեր զգեստի վերին մասը շատ բաց չլինի։ Գրեք միայն նվազագույն զարդեղեն։ Մենք չենք վիճում, որ յուրաքանչյուր ոսկերչական աշխատանք կարող է հիանալի տեսք ունենալ, բայց ոչ բոլոր կանանց համար։ Եթե ցանկանում եք համապատասխանել ֆրանսիական գեղեցկության կանոններին, ապա միշտ գրեք նվազագույն անհրաժեշտության զարդեղեն, օրինակ ականջողեր և ապարանջան, ինչպես նաև չարժի ամեն օր կրել մեծ և զանգվածեղ զարդեղեն։ Ֆրանսուհի կանայք կատարյալ չեն, ինչպես յուրաքանչյուր էակ այս աշխարհում, բայց ինչ խոս նրանք կանացի և անկրկնելի տեսք ունեն միշտ։ Հնարավոր է պարտադիր չէ, որ դուք բացարձակապես հետևեք բոլոր կանոններին, որպեսզի ընդգծեք ձեր բնական գեղեցկությունը, բայց կարծում եմ վրայ նշվածներից ինչ-որ բան ձեզ պետք կգա։ Կհանդիպենք։Հարգելի հեռուստատիտողներ, տոնական տրամադրություն շարունակում է բացենյակում եւս մեկ անգամ ասենք բարի առավոտ բոլորնաց, ովքեր հենց նոր գտան Ֆորտունա մարզայինը եւ իհարկե արդեն հետևում են մեր ընթացքին։ Բարի լույս ու բարձր տրամադրություն սրճում եք, Անուշ լինի նախաճաշում, Անուշ լինի ճանապարհում, բարի ճանապարհ ու վերադարձեք դիմավորում, բարի վերադարձ։ Այո, Էդգար, ուզում եի արագ արագ ասել, որովհետեւ ինձ հատկացված էր 15 վայրկյան, այդպես ճպ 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 աչքերով մի նայ։ 15 վայրկյանում կարող ես այնպես խոսալ, որ 15 րոպեի նյութը սպառել։ Դու գիտես, ես շատ լավ է, որ դու տիրապետում ես, թե ինչի են տիրապետում քեզ շրջապատող մարդիկ։ Լիանա, բարի լույս, առատուս ինձ կուշ։ Ես կարծեցի արդեն ինձ մոռացել եք։ Դա քեզ մոռանալ գնի է, Լիանա ջան։ Լիանա, մենք վաղ Վանաձորի օրենք նշում, տրամադրությունը նախատոնական է։ Իհարկե նախատոնական է, ես եւս միանում եմ ձեզ շնորհավորանքներ, նախորոք շնորհավորում եմ բոլոր վանաձորցիների տոնը, թող միշտ ուրախ եւ ճանաչ։ Ինչ ես վերարել վանաձորցին դնել։ Վանաձորի ծննդյան։ Վանաձորցիների համար պատրաստել եմ Վանաձորի ամենահին եկեղեցու մասին մի փոքրիկ պատմություն։ Այո։ Եվ եթե գուշակեցիք մեր քաղաքի ամենամենահին եկեղեցին, համարվում է Սուրբ Աստվածածին եկեղեցին, այո։ Եվ մի քիչ հետ գնանք եւ ուսումնասիրենք նրա դարավոր պատմությունը, հին հնուց եկած պատմությունը։ 1836 թվականին, երբ ցարական Ռուսաստանը հռչակեց դիրքորոշում, որ բոլոր դպրոցները կենտրոնանալու են եկեղեցիներում, եւ այդ դրանց թվում էր նաեւ Ղարաքիլիսայի Սուրբ Սարգիս եկեղեցին, որտեղ համախմբվեցին բոլոր վանաձորցիները։ Եկեղեցին ստացել էր, հենց Ղարաքիլիսա անունն էր գալիս էր այս եկեղեցու անունից, քանի որ այն պատրաստված էր սև քարերից եւ անունն էլ հենց Ղարաքիլիսա սև քարեր։ Քարերով եկեղեցի։ Հա, քարերով եկեղեցի է նշանակում։ Դե եւ դեռևս 18-19-րդ դարերի ասպատակություններից հետո նաեւ հաստատվեց այս անունը։ Այս մասին դարավոր ավանդությունը պատմում է, որ թուրքական փաշաներից մեկը ներխուժելով այս քաղաք ավերածություններ է կատարում եւ գիշերը իր զորքին թողնում է այս եկեղեցում, ինքն էլ գնում է հարուստ տներից մեկում գիշերելու։
նախորոք հայ երիտասարդի ավելի ճիշտ այն ժամանակ Ղարաքիլիսցի երիտասարդները այդ ժամանակ համախմբված են սարերում եւ այդ գիշեր հարցակվում են թուրքերի զորքի վրա եւ բոլորին ոչնչացնում եւ առավոտյան երփաշան արթնանում է տեսնում է որ զորքը ամբողջովին կոտորած է նա բացականչում է Ղարաքիլիսը այսինքն սև եկեղեցի որ այս եկեղեցին սև դարավ իմ զորքերի համար Ղարաքիլիսը սովորաբար նշանակում է քաղաք ուղղակի կարծես թե որ ամբողջ քաղաքն էր համար արդեն դառնում է սև հետարքիր ես այս պատմությունը կարդացել եի բայց նաեւ լսել եմ այսպիսի մի բարկաց իբր հենց նույն թուրք փաշայի ուղղակի ագրավը գալիս է եւ կտցում է աչքերը եւ նա կուրացած ասում է Ղարաքիլիսը սև քաղաք սև քաղաք ոչինչ չի տեսնում Հետաքրքիր է իհարկե այն եկեղեցին, որտեղ մենք հաճախ լինում ենք, իմանալ նրա պատմությունը նաև եւ ասեմ, որ հենց այս եկեղեցին մեր քաղաքի ամենահին կառույցներից մեկն է, ամենահին կառույցներից մեկը։ Եվ վերակառուցվել է ի դեպ։ Այո, վերակառուցվել ամենահին կառույցներից մեկը հենց եկեղեցիների թվում հոգեվոր նշանակության, նաև ռուսական եկեղեցին է, որը եւս ամենահին կոթողներից է համարվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուղղակի մնում է ասել, քանի որ խոս գնաց եկեղեցու մասին, թող որ ձեր երազանքներն ու նպատակները Աստծոյի կատարածի։ Գնացեք մասին։ Ֆորտունամազային շնորհակալում աշխատել եթերում բարի լույս ու բարձր տրամադրություն բոլոր նրանց, ովքեր այս պահին միացրեցին իրենց հեռուստացույցը կամ էլ օնլայն հարթակով միանգամից մեզ գտան եւ օնլայն տարբերակով նաեւ հետևում են Fortuna TV-ի եթերային ընթացքին եւ գտնվում են 3w.fortunatv.am կայքի հետ միասին բարի լույս ձեզ եւս եւ այսօր մենք չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, այո։ Չենք մոռանում, այդ կարնոր ենք հավաքվում։ Հավաքվենք։ Նոր ենք հավաքվում եւ սիրով պետք է ներկայացնենք նաեւ մեր հյուրին Վանաձորի քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի պետ Գորբադյանը Բացենյակի տաղավարում բարի առավոտ։ Բարի ձեզ։ Բարի լույս։ Տրամադրությունը նախատոնական ինչպեսին է, քան որ այս հատվածի 2-ն է եւ բարձր խոստումնալից մարտական պատրաստում ենք տոնել մեր քաղաքի ամենակարևոր տոնը։ Բարոբադյան, ձեր արմատները Վանաձորից են։ Ես ծնվել եմ Վանաձորում։ Ծնողներս ծնվել են Վանաձորում, բայց պապերս Վանաձորից չեն, լորուս չեն։ Եվ որտեղից են, եթե կարելի է։ Հայական կողմից պապիկս Քյավառի կողմից է, մյուս մայրական կողմից Արագածունի մարզից։ Շատ լավ։ Ամեն դեպքում ծննդավայրը հաստատ քաշում է, սիրելի անկյուն Վանաձորում ունեք։ Այո, իհարկե։ Որ փողոցն է։ Զորյան փողոց։ Այս ժամանակ, երբ որ ուղղակի, երբ որ տրամադրություն չկա, հենց փողոցում քայլելը կարող է օգտակար լինել։ Ես ոչ միայն փողոցում, այլ ընդհանրապես, եւ ոչ միայն տրամադրության վատ լինելուց, ընդհանրապես, եթե ինչ-որ մտածելու կամ պլանավորման պահը լինում, ես շրջում եմ քաղաքով եւ շատերը հաստատեմ, որ ինձ շատ հաճախ են տեսնում, ես շրջում եմ կենտրոնական մասերով, երկար-երկար քայլում եմ։ Ես ինքս կարող եմ փաստել այդ մասին, որովհետև հաճախ եմ ձեզ տեսել։ Իսկ աշխատավայրում, եթե տրամադրություն չկա, ինչը կարող է տրամադրության բարձրացման պատճառ դառնալ։ Լավ մարդիկ, երաշխիքը եւ բնականաբար գործը, գործով զբաղվելը։ Եվ վաղը մենք ինչ տոնակատարություններ ունենք եւ ինչ է սպասվում Վանաձորցին։ Մենք վաղը կունենանք համակարգային մեծ տոնախմբություն, Վանաձորի օրը նշվելու է ամբողջ քաղաքով։ Մասնակցելու են բոլորը։ Ես կոչ եմ անում եւ հրավիրում եմ բոլոր վանաձորցներին հայքի հրապարակ երկաթուղիների պուրակ դիմաց թաղամասում Ռուբեն Սևակի անվան երիտասարդական այգի, հրավիրում եմ Սայատնովայի անվան այգի եւ բնականաբար Տիգրան Մեծ Պողոտայի երկայնքով, գրեթե ամբողջ երկայնքով տեղի կունենա տոնախմբությունը։ Փորձել ենք այս տարի բեմը բոլորովին այլ տեսք տալ, քաղաքում նոր ատրիբուտներ են ավելացել, երեկոյան կունենանք շատ գեղեցիկ թատրականացված ներկայացում, հետո կունենանք համերգ, հետո DJ, ցերեկա ունենանք պաշտոնական մաս, ցերեկային համերգ նաև, կունենանք շատ լավ տեղեր, որտեղ մեր վանաձորցիները կարող են նկարվել իրենց քաղաքը հին ու նոր պատկերներով, այո, մեր քաղաքը կներկայացվի Տիգրան Մեծի Պողոտայով Թատերական քաղաքին Վանաձոր, Գրքի քաղաքին Վանաձոր, Հաղթանակի քաղաքին Վանաձոր, քաղաքը մի խոսքով ամեն ինչ անելու ենք,
որ ցույց տանք ու ապացուցենք, որ մեր քաղաքը լավն է անկախ ամեն ինչից։ Կան խնդիրներ, բայց մենք հաղթել ենք, որովհետև մենք բոլորս սիրում ենք մեր քաղաքը։ Ես փորձում եմ աշխատել այն մարդկանց հետ, ովքեր որ իսկական նվիրյալներ են մեր քաղաքի։ Չեն մատնանշում խնդիրը միայն։ Մենք էլ գիտենք խնդիրները, բայց փառքասը ունենք ուժ, ունենք ցանկություն, մենք սիրում ենք մեր քաղաքը։ Անցյալ տարի խորագիրը Վանաձորի օրվան, ես սիրում եմ իմ քաղաքն էր։ Այս տարի էլ սիրո քաղաքին Վանաձորն է։ Ասեմ ինչի, որովհետև վերջերս, ոչ թե վերջերս, այլ շատ հաճախ լսում ենք, որ այս խնդիրը մեր քաղաքը խնդիրներ ունի այստեղ, ես ինչի, մի խոսքով, մենք փորձում ենք վերականգնել և մարդկանց մեջ հենց այդ մոտեցումը մեր քաղաքի փոխել։ Սա մեր քաղաքն է, իմ քաղաքն է, քո քաղաքն է, քո քաղաքն է։ Ստացվում է մոտեցումը փոխել քաղաքին։ Այո, դժվար, բայց ստացվում է, ոչ մի բանը կյանքում հեշտ չի ստացվում։ Եթե դու սիրես քո քաղաքը, ընդհանրապես քաղաքը չէ, ինչ որ քո գործը, քո առաքելությունը սիրես եւ նվիրվես, դրանից կծմի նաեւ ցանկությունը։ Եվ եթե ես, դու, մյուս մնացած իմ ընկերները փորձեն չախտոտել ուղակի փողոցը, իրենց ձեռքին պահել, արևածաղիկ չուտ են փողոցում, աղբորդ թափեն իրեն համապատասխան վայրում, ամեն մեկ իրեն աշխատանքին նվիրվի եւ մոտենա բարձր պատասխանատվությամբ, կստացվի։ Մեր տոնը, ես տոնին վերաբերում հետեւյալ կերպ։ Ես չեմ անում, որ ասեմ, գիտես ինչ, բաժնի պետը լավ է, ոչ, ես այս ամենը անում եմ, որ ես չեմ, մեր թիմը, մենք ունենք շատ լավ երիտասարդներով հարուստ թիմ։ Ես շնորհակալություն եմ հայտնում այդ թիմին, անուններով չասեմ, հետո վերջում կասեմ։ Շնորհակալակրելով, կան մարդիկ, ովքեր որ ենթոզիազմ ունեն, ունեն ցանկություն, ունեն հենց այդ ժողովրդական լեզվով ասած թասիբը։ Մեր գործը, մեր առաքելությունը դրանում է կան։ Եվ մենք անում ենք մեր հնարավորությունների չափով, մի քիչ էլ հնարավորությունից դուրս։ Չեմ ասում ենք սարեր ենք շորտալու, բայց ամենայն դեպս փորձում ենք անել ինչքան որ կարողանում ենք անել։ Մենք հավաքում ենք ուժ, որ մյուս տարի էլ ավելի լավ անենք, էլ ավելի շատ մարդիկ մասնակցեն միջոցառումներին։ Ոչ միայն միջոցառումներին, այլ առօրյա կյանքին։ Ուշադիր լինեն մեր քաղաքին, մշակութային մասին, չախտոտեն եւ այլն եւ այլն, այդ մթնոլորտը մի քիչ ջերմիկ լինի։ Մենք քիչ առաջ ձեր կոլեգաների հետ զրուցում ենք, 90-ականները ինչ լավ էր, չէ՞։ Մութ էր, ցուրտ էր, բայց ջերմություն կար համախմբվածություն։ Ես շատ կուզենամ, որ մեր Վանաձորը նույն ձևի է, էլի մեկը մյուսի նկատմամբ սիրով լինի, մեկը մյուսի նկատմամբ պատրաստ լինի, մեկը մյուսին միշտ օգնի։ Ես ունեմ այդ հնարավորությունը, պետք է օգնեմ նաև ձեզ։ Տամ դուք ունեք, ուրեմն պետք է դա փոխադարձ լինի։ Նշեցիք ձեր խոսքում, որ քաղաքի բոլոր այգիներում միջոցառումներ են ներկայանալու, ինչ ծրագրերով, ովքեր են ելույթ ունենալու, ինչ մասնակցել են։ Մասնակցել են բոլորը, բոլոր կատարողական խմբերը, գերք, պաշ, հասմունք։ Ծրագրերը, ուրեմն, շատ բարդ չեն, ունենալու ենք նաև պարային համարներ, ունենալու ենք երկ երաշտություն, ունենալու ենք նաև ձերքի աշխատանքների ցուցադրություն, այսինքն այն, ինչ կատարվում է մեր քաղաքում, մենք փորձելու ենք ցուցադրել, ցույց տնել հասարակությանը, որ մենք հիմա կարողանում ենք անել սա։ Ես նաև միշտ հանդես եմ եկել հայտարարությամբ, որ ես ուրախ կլինեմ լսելու առողջ քննադատություն, խորհուրդ, գան հավաքվեն, մենք քննարկենք, տեսնենք ինչ կարելի է անել, որպեսզի այն ավելի պրոդուկտիվ լինի մեր աշխատանքը։ Նախորդ անգամներից առողջ քննադատություն լսել եք եւ այո, լսել եմ եւ ես շնորհակալ եմ, ես ընդունում եմ, կան մարդիկ, ովքեր մտածում են, որ ինչու ասեն կամ ինչ-որ կուլուարներում են խոսում, ես դեմ եմ եւ ես խնդրում եմ, եթե կան բաներ, մենք մեծ հաճույքով ես ինքս կլսեմ քննադատությունը, խորհուրդը եւ ճիշտ ուղու բացահայտումը։ Ամեն այգում անհատական պետք է միջոցառում կազմակերպվի, թե նույն թիմը պետք է տարբեր այգիներում ձեր նշած կանա։ Ուրեմն ասեմ հետեւյալը, մեր թիմը բուն հրապարակինը ուրիշ մարդիկ են։ Իսկ ամեն այգիների համար կան պատասխանատուներ եւ այլ մարդիկ։ Նրանք են մեր թիմը, նա արդեն մեր մեծ թիմն է, բայց ամենտեղ ամեն վայր ունի իր պատասխանատու անձնակազմը։ Ամեն տարի ավանդույթ կար կոլեկտիվները գալիս են եւ ասում են հրապարակով պահպանվելու այս տարի։ Այս տարի ոչ, անցած տարի էլ չպահպանեցինք, դա եթե շքերթային տարբերակը հրապարակ եմ մտնում, էլի կմտնեն, դեր կմտնեն, բայց մենք պլանավորում ենք այլ օր, այլ ավելթին նմանատիպ մի շքերթ, գեղեցիկ շքերթ անենք։
Շատ հետաքրքիր նաև որ Վանաձորում շատ ակտիվ են մեր երիտասարդ նկարիչները, ժամանակ առ ժամանակ կազմակերպում են ցուցահանդեսներ, ես վերջերս ձեզ նկատեցի Տիգրան Թադևոսյանի ցուցահանդեսին, ինչ խոսեն զգացողությունները։ Տիգրան Թադևոսյանը շատ լավ ընկերն է։ Ես նաև ուրախ եմ, որ մեր քաղաքում կան նման մարդիկ, նման արվեստագետներ, ովքեր որ ապրում են իրենց արվեստով, ովքեր որ չեն փորձում պատճառներ գտնել, այլ ուղիներ են գտնում, որպեսզի իրենց նպատակին հասնեն։ Մենք իր ցուցահանդեսի մասին խոսել ենք դեռևս ցուցահանդեսի մի քանի ամիս առաջ, և եկյանքային եզրակացության կարելի է տանիքի միտքը Տիգրանինն էր, որոշում էր, որ սրճանը ինչ-որ մի երրորդ բացօթ տանել, հետո որոշեցին, որ տանիքում լինի դա։ Ես ասեմ, որ հիացած էի այդ ցուցահանդեսով, որը ընդհանրապես չէր եղել Վանաձորում նմանատիպ բան։ Ասեմ, որ տեղն էր շատ ճիշտ ընտրված, ընտրված էր շատ ճիշտ աշխատանք, երաշտություն էր ճիշտ ընտրված, ձևավորում և մթնոլորտ։ Այնինչի մասին ես երազում եմ, այնինչ ինձ համար նպատակի, որպեսզի ունենանք նմանատիպ մթնոլորտ, հանգիստ, խաղաղ, լի սիրով, լի հույսով, լի հետաքրքիր թեմաներով, լի կառուցողական թեմաներով հրաշալի ցուցահանդես էր։ Ես շնորհավորում եմ մեզ, հետո Տիգրանին, որովհետև շնորհակալ ենք նրան նման գաղափարի և իրականություն դարձնելու համար։ Ես շնորհավորում եմ մեզ և խնդրում եմ մնացած այն արվեստագետներին, ովքեր որ նմանատիպ ծրագրեր ունեն, մեզ հետ կիսվեն, մեզ ասեն, կփորձենք ինչ-որ բան աջակցել, որպեսզի մեր քաղաքում նմանատիպ միջոցառումներ ունենանք։ Գիտեք ոնց, Վանաձորը շատ ահավոր մեծ պոտենցիալ ունի, ուղղակի կա սենց ինչ-որ հետաքրքիր բացասական երևույթ, մենք մեր լավը չենք տեսնում, անընդհատ ինչ-որ փորձում ենք նայել դուրս, թե ինչ է կատարում, ասում ենք, ես մոտ չի ստացում։ Են Տիգրան Թադևոսյանը ծախսել էր մինիմում ֆինանս, մինիմում, բայց ստացել էր բարձրաճանաչ, էդ հետ էլ կարողա չվերցնել հյուրանոցում, համենայն դեպս նա ծախսեց մինիմում ֆինանս և ստացավ հրաշալի միջոցառում։ Երիտասարդ ակտիվությունը ինչպես է գնահատում առհասարակ, թե ցուցահանդեսներ կլինեն համար։ Ասեմ, որ այս տարի ամռանը մենք փորձեցինք հրապարակ, հայկի հրապարակում, որպեսզի մեր համակարգացնելու ժամանակ ավելի գունեղ և հաճելի անցկացնենք, մենք փորձեցինք երիտասարդների հետ միջոցառումներ կազմակերպել, և ասեմ, որ ստացվեց մի քանի անգամ ինքնագործ խմբերը Վանաձորի հայկի հրապարակում անցկացրեցին համերգներ, ռեպերտուարն էր ինձ շատ հիացնում, նրանք երգում են Beatles, նրանք երգում են Led Zeppelin, նրանք գիտեն ինչ է rock, ինչ է blues, ինչ է rock and roll և այլն և այլն, հայկական մեր բարդերի երաժշտություններ հնչում, կա մեր քաղաքում նման բան, և մենք փորձեցինք, մենք արեցինք, հուսով եմ դուք տեսել եք, հանդիպել եք այդ միջոցառումներին, ասեմ, ես նորից կրկնեմ, որ մեր քաղաքը պոտենցիալ ունի շատ մեծ, ուղղակի համախմբվածության խնդիր կա, բոլորի մոտ կա թերահավատություն, որ գիտեք, որ գնանք ասենք ոչ մի բան չի լինելու, ես խնդրում եմ, կա մեկը, որ դիմել են մեզ, անձամբ ինձ և ստացել են մերժում, ես չեմ հիշում նման դեպք, և որ կա արտիստը գա, կամ այն մարդով մշակույթի կրթության հետ կապ ունի, կա մեզ մոտ և մերժված գնա, ես չեմ ասում աշխույթ կան, որ գալիս են ասում են աշխատանք ենք փնտրում, Դա ուրիշ հարց է, դա մշակույթ և կրթության հետ կապ չունի, բայց որ ցուցահանդես, համերգ և այլն և այլն, մենք փորձել ենք մեր հնարավորության չափով, նույնիսկ անձնական, ընկերական, զանգել ենք մյուս մեր ընկերներին ենք խնդրել, որպեսզի աջակցեն և դա տեղի ունենա, կայանա և դա հենց տեսել ենք, արդեն դա պատրաստի պրոդուկտ։ Այդ չափատորյա գեղեցիկ երաժշտական ուղեկցությունները շարունակական բնույթ կրեն։ Ասեմ, որ դա ոչ միայն շաբաթ օրերն էր, ուրբաթ շաբաթ կիրակի օրերն էր, դա ամբողջ ամառ տևեց, և քանի որ արդեն հանգիստ բացի ծրտերը, դա արդեն մարդիկ աշխատանքի են, և կարելի ասել, որ հանգիստյանը ամառը անցավ, դա արդեն էլ չի լինելու, բայց մյուս ամը նաև հնարավոր ձմեր լինի, փորձենք նաև ձմռան ամիսներին հրապարակը, նույն եթե դուք կհիշեք, անցած տարի հրապարակը վերերացել Լունա պարկի ամանորի նախաշեմին, հիմա շատ հնարավոր որ մի քիչ շուտ լինի, Լունա պարկը մի քիչ շուտ բերենք հրապարակ, համենայն դեպս կփորձենք ինչ-որ մի բան անել ակտիվ պահելու համար։ Ամբադյան, նաև Վանաձորի օրվան ընթարաջ մի շարք միջոցառումներ եղավ, այսինքն չկենտրոնացանք նաև սովորույթի համաձայն հենց
Վանաձորի օրվա վրա, այսինքն օկտեմբերի 3-ին, մինչ այդ էլ բազմաթիվ ծրագրեր եղան, որոնք նվիրված էին հենց Վանաձորին։ Եթե ամփոփենք այս ամիս անցնող օրերի նախատոնական դրամատրությունը, գոհեք։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, այն կառույցներին ու կազմակերպություններին, ովքեր որ մեզ չմերժեցին և Վանաձորին օրվան ընթացք կազմակերպեցին բազմաբնույթ միջոցառումներ, ասեմ, որ ոչ միայն համայնքային ենթակայության տակ գտնվող հիմնարկներում, այլ նաև դպրոցներում և մնացած այլ հիմնարկներում միջոցառումներ ունեցանք։ Շնորհակալություն բոլորին, մեր ենթակայության բոլոր հիմնարկների տնօրեններին, ովքեր որ ոչինչ չխնայեցին, որպեսզի բարձր մակարդակով անցնի Վանաձորի օրը, և նախորդներին էլ շատ լավ լեցոն անցան, դա թանգարաններն են, գրադարաններն են, մանկապարտեզները, համույթները, բոլորը ունեցան ներկայացուցչական համերգներ։ Եվ ինչպեսին գուզեք տեսնել Վանաձորը Վանաձորի օրվան ընթացքում։ Ես կուզեմ տեսնել բարձր տրամադրության վանաձորցիներին, կուզեմ տեսնել մաքուր քաղաք և կուզեմ տեսնել հուսովլի վանաձորցիներ։ Սա մեր քաղաքն է և մենք ենք կառուցելու, պահելու, ծաղկացնելու մեր քաղաքը։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն նաև նրա համար, որ դուք ձեր լուման ներ եք դնում այդ բարձր տրամադրության համար, և ամեն ինչ միանգամից չի լինում, քիչ-քիչ այսպես տրամադրությունը միանգամից չի կարծես, դա կվերածվի և կվարակվի։ Մենք էլ ձեզ եւս մեկ անգամ այո շնորհավորում ենք, նախատոնական տրամադրությունը շատ կարևոր է, որպեսզի տոնական օրն ավելի բարձր տրամադրությամբ անցնի, և իհարկե մաղթում միայն հաջողություն։ Շնորհակալություն, սպասում ենք բոլոր վանաձորցիներին օկտեմբերի 3-ին ամբողջ քաղաքում։ Շնորհակալություն, սիրենք մեր քաղաքը, որովհետև յուրաքանչյուրի ծննդավայրն իր համար աշխարհում ամենաթանկն է, ամենակարևորը և ամենաջերմային անկյունը։ Հյուրասրահը այսքանով փակված է, իսկ բացենյակը շարունակում է մնալ, եթե մնացեք մեզ հետ։ Մշակութային քաղաք է նաև Վանաձորը, չէ՞։ Սիրում ես ներկայացնել ցուցահանդեսներին։ Անշուշտ։ Վերջերս, ինչպես նշեցի արդեն մեր հյուրի հետ, ներկայացել է Տիգրան Թադևոսյանի ցուցահանդեսին, շատ իսկապես հաճելի մթնոլորտ էր։ Եվ ուզում ենք խոսել, շարունակել մեր մշակութային կյանքից, Վանաձորի մշակութային կյանքից, և ասենք, որ նրա կարևոր մշակութային հուշարձաններից մեկը կամ կարևոր մշակութային վայրերից մեկը դա կերպարվեստի թանգարանն է։ Այն հիմնվել է 1974 թվականի հունիսի 8-ին, և այն կոչվում էր ազգային պատկերասրահի Վանաձորի մասնաճյուղ, կիրովականի մասնաճյուղ, իսկ 1979 թվականին արդեն վերանվանվեց կերպարվեստի թանգարան։ Ուզում ենք նշել, որ այնտեղ կան արվեստի 1800 նմուշներ, և կան տարբեր դարերից, քիչ առաջ խոսում էինք, որ նաև ունենք մենք պատմական հուշարձաններ, ինչպիսիք են Մաշտոցի բլուրը, Թագավորանից թե, և հենց այնտեղից էլ պեղված բաներ կան այնտեղ։ Հայկելի հեռուստատողներ, իհարկե նաև մենք ունենք կենտրոններ, որոնք շատ կարևոր նշանակություն ունեն իսկապես մեր մշակութային կյանքում։ Վանաձորի Կարլոս Աբովյանի անվան կերպարվեստի թանգարանում իհարկե կողք կողքի ներկայացված են բոլոր սերունդները, բոլոր սերունդների գործերը, և միմյանց կողքից ցուցադրվում են ինչպես ավակ, այնպես էլ կրտսեր նկարիչների և ստեղծագործողների աշխատանքները, որն է խոսում հենց այն ժամանակաշրջանի մասին, որ երեք էտապներում է, ժամանակաշրջաններում է, լինի Կիրովական, Ղարակիրիսյան, թե Վանաձոր, իսկապես մենք ունենք մշակույթ ու ունենք ուրույն տեսակետ ու ձեռագիրկություն, դա լորվա աշխարհն է, որ փորձում է իր տաղանդի ու շնորհի ու մուսայի հետքերը թողնել նաև լորվա։ Եվ հետաքրքիր է նաև, որ իմ նշած թանգարանում, կերպարվեստի թանգարանում կան տարբեր սերունդների ներկայացուցիչների ստեղծագործություններ, և հենց այո, նաև կան ժամանակակից մեր երիտասարդ անգամ նկարիչների կամ արվեստագետների գործեր, որոնք համադրվում են հին գործերի հետ։ Եվ հարգելի հեռուստատողներ, իր հետաքրքրությամբ աչքի է ընկնում նաև Վանաձորցի նկարիչների առանձին ցուցասրահը, որն իր ուրույն տեղը ունի հենց Վանաձորի կերպարվեստի թանգարանում։ Ցուցադրվող շուրջ 30 աշխատանքներ ներկայացնում են լոռու բնաշխարի ուրույն դեմքն ու դիմագիծը, և այս ցուցադրությունը երբեք դուրս չի գալիս, այսինքն այն մշտապես կա ցուցասրահում։ Թանգարանի ֆոնդային հավաքածուն վերջին 10 տարիների ընթացքում բավականին համալրվել է արժեքավոր ստեղծագործություններով, և շատ հաճախ է ներկայանում նոր ու ինքնատիպ ցուցասրահներով և ցուցադրություններով։ Իհարկե ողջունենք, որովհետև սա էլ իր կարևոր լուման ունի և իր կարևոր դերը կատարում է իր կոլորիտն ունի, իր անկյունը ունի Վանաձորի, որ հաստատ նկարիչները
հնարավոր չէ, որ Վանաձորի որևէ նմուշի, որևէ անգյունի մասին իրենց նկարներում գրի չառնեն, այդպեսի վրցնով։ Մի խոսքով եւս մեկ անգամ ողջունենք մշակութասեր վանաձորցիներին այս անգամ եւ բոլորի տոնը եւս մեկ անգամ շնորհավորենք։ Շնորհավոր տոնը մշակութապաշտ Վանաձոր։ Տեսարի։ Շնորհավոր տոնը Վանաձոր։ Չլիերս այդ օգներ, տատիկը մեզ շատ է սիրում եւ ամեն անգամ վրա է հասնում օգնության եւ ասում է՝ «Բալես, այսպիսի բան պետք է անես, որպեսզի քո առողջությունը լինի հարատև եւ հասնես իմ տարիքին»։ Եվ այս անգամ տատիկը ուզում է խորհուրդ տալ թոքերի հետ կապված խնդիրներում, ասենք որ թոքերի վարակներին եւ վատ աշխատանքին կարող է ազդել ալերգիաները, վարակները եւ ինչպես գիտենք արդեն բոլորը ծխելը։ Եվ դրա համար դες ուզում ենք բնական միջոցներ խորհուրդ տալու, որպեսզի ազատվեք թոքերի հետ կապված խնդիրներից ազատվելու համար։ Եվ հարգելի հեռուստատիտողներ, ես էլ ուզում եմ ներկայացնել, թե ինչ է պետք պատրաստման եղանակը, ինչպիսին պետք է լինի։ Դարչնագույն շաքարավազը լցնել ամանի մեջ եւ թաքցնել միջին ջերմաստիճանում այնքան, տաքացնել միջին ջերմաստիճանում այնքան, մինչեւ կստացվի գեղեցիկ ոսկեգույն երանգով զանգված։ Այնուհետև վրան ավելացնել կարմիր սոխը եւ եփել եւս մի քանի րոպե, որից հետո ավելացնել ջուրը։ Ու եփել այնքան, մինչեւ ամանի մեջ մնա 1/3 մասը, այնուհետև թողնել, որպեսզի ավելացրած ջուրը ջրի խառնուրդը սառչի։ Այս ընթացքում քամել 1 լիմոնի հյութ, միայն 1 հարգելի բարեկամներ, ավել պետք չէ, որովհետև ալերգիաների հետ կապված դեպքում չոր խնդիրներ կառաջանա, ինչպես նաեւ մեղրի հետ այս լիմոնը խառնել և կրկին ավելացնել խառնուրդի վրա, ստացված զանգվածն էլ թողնել ողջ գիշեր, առավոտյան խառնուրդը լցնել ապակե տարայի մեջ։ Հիշենք, որ առջևում եղանակային ավելի նվազ ջերմաստիճան է մեզ սպասում, ու սա հաստատ մեզ պետք կգա ապրեն մեր տարիքում։ Եվ ինչպես օգտագործել բնական այս դեղամիջոցը, 1 ճաշի խառնուրդը պետք է ուտել ճաշից առաջ և հետո։ Կրկնել նույն գործողությունը այնքան ժամանակ, մինչև կզգաք, որ ձեր թոքերը արդեն լավ վիճակում են, ույնտեպ երեխաներն նույնպես է խորհուրդ է տրվում, որտեվ երեխաները նույնպես այդ խոնավության արդյունքում կարող են հայտնվել այդ վատ իրավիճակում։ Դեղամիջոցն ամեն անգամ ճաշելուց առաջ 1 թեյ գդալ չափով, այս երեխաների դեպքում արդեն։ Եվ եթե հասցրեցիք գրի առնել, շատ ավելի լավ, իսկ եթե ոչ, ուրեմն հետևեք հարգելի հեռուստատիտողներ Բացենյակի տատիկի դեղատոմս հատվածը, անընդհատ ներկայացում է ժողովրդական բժշկություն, եւ եթե չեք սիրում YouTube-յան մեր հարթակում, եթե որոշ բաներ շատ արագ են ասում, YouTube-յան մեր հարթակում կարող եք հետևել եւ այնտեղ մանրամասը ասում է։ Եվ իհարկե Բացենյակի յուրաքանչյուր հաղորդման մեջ տատիկի դեղատոմսը հայտնվում է, մեր տատիկն էլ արդեն գնաց, որովհետեւ իր խոսքը ավարտեց։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, ոչ մի տեղ չհեռացեք։ Վանաձորը որքանով էլ որ փոքր քաղաք է համարվում, այնուամենայնիվ նա մեզ համար նաև մեծ է, որովհետև նա մեր քաղաքն է, եւ շատ թաղամասեր կան, որոնք որտեղ մեզ այս պահին դիտում են, եւ իհարկե ջերմորեն ողջում ենք բոլոր անկյուններում գտնվող մեր հեռուստադիտողներին, լինի դա կենտրոնական թաղամասի հեռուստադիտող, լինի դա ծայրամասային թաղամասի մեր հեռուստադիտողներին, բայց չկենտրոնանանք նաեւ նրա վրա, որ վանաձորցիներին միայն ողջունենք, որովհետեւ իհարկե վանաձորի օրն ենք մենք վաղնշում, բայց Վանաձորը բոլորին է, այո, որովհետեւ վանաձորը հենց մեր մարս կենտրոնն է, այսինքն յուրաքանչյուր լորեցու մարս կենտրոնն է։ Թաղամասերը որոնք են մեր քաղաքի, դրա մասին պետք է այսօր խոսենք, Էդգար ամենասիրելի թաղամասը ո՞րն է։ Ամենասիրելի թաղամասը իհարկե իմ մանկության թաղամասն է։ Իմ մանկության թաղամասն է, դա Խնձորուտն է, Վարդանլու կոչեցյալը։ Այո։ Շատ եմ սիրում։ Իսկ իմ ամենասիրելի թաղամասը իհարկե Քիմ Գործանն է, որովհետև դա իմ ծննդավայրն է։ Նաև իհարկե Մաշտոցի սեփականները, որովհետև այդտեղ ես ծնվել եմ, մեծացել եմ այդ Խնձորուտում, բայց այդ թաղամասը իմ մանկապարտեզը, երբ որ գնա այդ փողոցներով գնում եմ, շատ հարազատ է ինձ համար։ Ուրեմն նշենք թաղամասերը։ Այո, սիրտ բազումից։ Բազումից։ Իսկ ես եթե դիմացից ողջունեմ։ Իսկ կարող ես դիմացից սկսել, ուղղակի վերևից ասի իջնենք, ավելի լավ չէ՞։ Վերևից իջնենք, քան եթե բարձրանանք։ Դիմաց այգու թաղամաս, Մաշտոց թաղամաս, Քարքարոտ, Բանգլադեշ, Բոշի թաղ։ Ողջունում ենք իհարկե հենց ձեր բնակիչներին։ Նշեցի Մաշտոցը, իմ ծննդավայր թաղամասը, Քարքարոտը, Բանգլադեշը, Բոշի թաղը եւ Խնձորուտը։ Ջունգլիներ եւ սանատորիական, այսինքն լագեր թաղամաս, հուշարձան, MTS, Վանաձոր ու կենտրոն թաղամասեր, որտեղ մենք հիմա գտնվում ենք։ Այո, խոսեցինք նաեւ մեր հաղորդման ընթացքում լճերը, տաքսիները, ցալկուտը, Արցախի պուրակը։ Եվ կայարան, Քիմ Գործարան, դա էլ նշեցինք, Քիմ Գործարանի սարի թաղ, եւ իհարկե երրորդ մաս, Արաբնյա թաղամասը եւ Կոնգո։
Նաև Տավրոսը, որը կոչվում է Ղշլախ, Տարոն թաղամասերը 1, 2, 3, 4, բոլորն էլ նշենք, որպեսզի նեղացողներ չլինեն, եւ իհարկե Սիվաշական դուցը, որը Արվարձաններից է Վանաձորի, բայց կարծեմ ենք այստեղ լամպերը մոռացանք, այո։ Մի խոսքով ոչ։ Թողնեմ նաև նրանք, ովքեր եթե հանկարծ որևէ թաղամաս չեն նշել, դա գուցե ինչ-որ մտնում է ավելի մեծ թաղամասի մեջ։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք եւս մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր մարդու նախատոնական տրամադրություն։ Եկեք վաղը միասին համախմբված, որովհետեւ Վանաձորը ցանկանում է տեսնի, որ վանաձորցիները համախմբված են, որ սիրում են իրար, որ ժպտում են լայն։ Եկեք վաղը մոռանանք մեր բոլոր խնդիրների մասին, ուղղակի հավատանք, որ դրանք մի օր լուծում են ստանալու։ Եվ իհարկե եւս մեկ անգամ շնորհավոր տոնդ մերսիերի քաղաք Վանաձոր։ Այո, շնորհավոր քո տոնը, իմ շատ սիրելի Վանաձոր, ներողություն եմ խնդրում այն մարդկանցից, ովքեր Վանաձորից չեն, բայց այսօր ամբողջ մեր հաղորդումը նվիրված էր Վանաձորին եւ ուրիշ քաղաքներից չխոսեցինք, բայց ոչինչ, ձեր հարակից քաղաքը, Հայաստանի երրորդ քաղաքը, թող նույնպես այսպես նշվի եւ որոշակի ինֆորմացիա ունենաք հենց այս քաղաքի մասին, Վանաձորցիների մասին, եւ եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ եթե դուք ունեք ծանոթ, ընկեր, բարեկամ հենց Վանաձորում, զանգեք եւ շնորհավորեք, եւ եւս մեկ անգամ ասենք շնորհավոր տոնդ, սիրելի Վանաձոր։ Շնորհավոր տոնդ, Կիրովական, Խարաքիլի սաով Վանաձոր։ Ավելի շատ ցիում ես Վանաձորը տաղոցել, թե Կիրովական։ Վանաձոր։ Վանաձոր, ես էլ։ Դա գործի բնույթով, որովհետև ավելի շատ հենց Վանաձոր եք նշում, այո։ Իհարկե ես ծնվել եմ Կիրովականում, բայց ապրում եմ, շարունակում եմ ապրել Վանաձորում, բայց այնուամենայնիվ Վանաձորը ավելի գեղեցիկ է ինձ համար հնչում եւ ավելի հարազատ է հնչում։ Իդեպ շատ հետաքրքիր է, եթե Վանաձորում ինչ-որ մեկի հետ խոսում, ասում Կիրովական, բայց եթե ես Երևանում ինչ-որ մեկի մասին խոսում այս քաղաքի մասին, ասում որպես Վանաձոր, հենց Վանաձոր, ոչ Կիրովական։ Եկեք ասենք շնորհավոր տոնդ Վանաձոր։ Այո, ասենք եւս մեկ անգամ եւ մաղթենք բարձր տրամադրություն։ Մասնակցեք վաղվա բոլոր միջոցառումներին։ Վաղ առավոտից, հարգելի հեռուստադիտողներ, քաղաքի բոլոր անկյուններում տոնական տրամադրություն է լինելու։ Վաղն առավոտից մենք բոլորս նշելու ենք, ասելու ենք, որ Վանաձորը ուրախ քաղաք է, հյուրընկալ, ջերմ, տաք, պայծառ։ Եվ եւս մեկ անգամ տոնական տրամադրության մասին չենք մոռանում, այն վերցնում ենք մեզ հետ անպայման ու շտապում քաղաքի բոլոր անկյուններ։ Այո, եթե Վանաձորը հիմնավորության համաձայն կունենա մի քիչ տխրամած, մի քիչ լացակումած, խոստանում են եղանակը լավն է։ Այո, ամեն դեպքում թող որ ներքին ջերմությունը եւ լուսավորությունը երբեք չխամրի։ Կանդիպենք եթերում, ձեզ հաճելի հանգստյանօրեն ենք մաղթում, իդեպ հոկտեմբերի 3-ին չի ստացվում հաջողություն ասել, հոկտեմբերի 3-ին Վանաձորի օր ենք նշում, իսկ հոկտեմբերի 4-ին Բերքի տոն, այսինքն հանգստյան օրերը մեր մարզում տոնական են լինելու, թող բոլոր հանգստյան օրերը լինեն տոնական, ձեզ էլ հաճելի ու խաղաղ օր ենք մաղթում։ Այդ ասի չեն կարողանում փակել, դե որ այդպես էլ նշեցիր նաև Բերքի տոնը, ես էլ ասեմ, որ նաև ավելանում տոնական տրամադրությունը մի ամբողջ 10 օր, հոկտեմբերի 2-ից այսօրվանից սկսում է Արարքալիրով եւ վերջանում մեր ներկայացումով Չարվոքիով, նաեւ հետեւենք մշակութային կյանքին եւ հայցելենք թատրոն։ Կհանդիպենք եթերում, լայն ժպտացեք եւ հիշեք, որ ամեն ինչ լավ է լինելու, եղեք լավատես, ելնես, կհանդիպենք։